Շատ սիրելի հարազատ զավակներ Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցու։ Անցյալ երեքշաբթի օր մենք բոլորս ալ զարմանքով լսեցինք այդ ծնցիչ ծավալի լուրը մեր Արցախեն, մեր սիրելի Արցախեն։ Զարմանք, նեղություն, ծնցում Եվ զայրույթ։ Մենք բոլորս կսկսանք այս։ Եվ բնական է, որ իբրև մարդ արարածներ այդ կսկսանք։ Բայց ամենակարևորը այն է, որ ինչպես Բողոս Արաքյալ իր եպեսացիներու ուղված թուղթի մեջ կսե, թե փարգանակ իսկ մեղ մի կորձեք։ Արեքագը թող մայր չմտնե ձեր փարգության վրա եւ դեղի չդա սատանային։ Շատ կարևոր է, որ այս հոգեգան վիճակի մեջ մենք կարողանանք գտնել ծևերը, միջոցները մեր ներքին աշխարհը խաղաղեցնելու, եւ այդ խաղաղեցնելու ամենալավագույն ճանապարհը աղոթքն է, աղոթքն է ուղված Հայր Աստուծո, որպեսի մեր բոլորի երկնավոր Հայրը իր Սուրբ Հոգի շնորհքներովը մեր հոգիները բուժե, մեզ խաղաղություն շնորե, որովհետև եթե չկարողանանք մեր զայրույթը զրսպել, սատանան է, որ այնտեղ կկործե, եւ սատանայի ներկայությամբ մենք մեղ կկործենք, մենք կգադարենք այնպիսի արարքներ կամ գարդահայտվինք այնպիսի խոսքեր, որոնք կացությունը ավելի կփարթացնեն, ավելի նեղություններ կստեղծեն մեր շուրջը։ Սիրելիներ, ինչպես Տեհապար Հայրապետը Հայրաթոր Սուրբեջ Միազդեն իր հայրապետական գոչով մեզ բոլորին կպատվիրե, մենք բոլորս ալ այս դժվարին ժամանակաշրջանին պետք է հոգեպես միավորվինք։ Բնականաբար մենք ունենք տարբեր քաղաքական մոտեցումներ, բնական է այդ, մարդկային է, բայց մեր տարբեր մոտեցումները արի չեն, որպեսի մենք Քրիստոսով միացած կարողանանք այս դժվարին օրերը անցնել եւ մեր հայրենիքը եւ մեր Արցախը եւ ընդհանրապես մեր ժողովուրդը առաջնորդել հրգին հաղթանակներու։ Սիրելիներ, գիտենք, որ կյանքի մեջ անձնապես հավակականություն Կամ ժողովուրդ, մարդիկ, ասկեր, ժողովուրդներ ունենան իրենց ուրախության, հաղթանակի բահերը։ Եվ նաև սակայն մեզ համար նաև կան բահեր, որ հաղթանակ չի գա։ Բայց այդ նշան չէ, որ մենք չենք կրնար հին աշխատիլ ծրագրել իմաստուն կերպով այդ հաղթանակները մեր ցանկներս անձնական եւ մեր ազգի ցանկներս իրականացնել։ Սիրելիներ, ինչպես ասի, աղոթքը ամենալավագույն ճանապարհն է մեր հոգիները խաղաղեցնելու։ Եվ հիմա որ երեգոյան ժամը, արարողությունը, ժամերգությունը պիտի կատարենք, մեր եկեղեցու ամենակերեսկակույն հարարողությունները մեկն է, որ մենք երկենք քրիստոնեական եկեղեցու ամենահնագույն շարանգանը, լույս զվարթը, այսինքն Քրիստոսն է լույսը մեր բոլորի համար, մեր ժողովրդի, մեր բոլորի այս խավարված ժամանակաշրջանին մեր նայվածքները հոգևոր ուղենք հեպի Քրիստոսին, լույս աշխարհին,
որպեսի մեզ հարաշնորդե դեպի լույս։ Անուն հոր եւ ոգո եւ ոգույն Սրբո, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, դուրբ եղեցի անուն քո, եգեսե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես հերգինս եւ եկրի, սաց մեր անաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եմ մենք թողուք մերոց սպարդաբանած, եւ մի դանիր ըզ մեզի փորձություն, այլ թրգի ազ մեզի չարեն, սիքո է արքայություն եւ զորություն եւ փառք Ավիդյանս, ամեն։ Ես արասված գարտացի, եւ նա լվավ ինձ երեգույս իվաղորդայն եւ հասարակավոր։ Սպասեի Աստուծո իմո եւ ակնունեի գենարարին, որ փրկես ձար այս հյուր եւ գեցուցանե։ Արքոր եւ որդվո եւ հոգույն Սրբո, այժմ եւ միշտ եւ Ավիդյանս Հավիդենից, ամեն, եւ եւս խաղաղությանս դեր աղաչեսուք, ընկալ գեցո եւ ողորմյա։ Օրհնություն եւ փառք հոր եւ որդվո եւ հոգույն Սրբո, այժմ եւ միշտ եւ Ավիդյանս Ավիդենից, ամեն։ Ոնարեցո դերձուն կնքո եւ լուրին, ձիախ կատ եւ տնանք եմ ես։ Այյաս անձ իմ սուրբ Տեր, եպրյաս արայսկո, Աստված իմ որի քեզ խուսացան։ Ողորմյա ինձ Աստված, ձիար քեզ աղաղակեցի զորանապաս, ուրախ արած անձն ծարայի քո, ձիար քեզ Տեր համբարձիս անձնիմ։ Իտու Տեր քաղցր եւ ուլես, բազում ողոր Արամենեսյան, որ գարտանար քեզ։ Ուն կնդի Տերաղոտից իմոց, եւ նայայի ձայն խնդրվածած իմոց։ Ավուր նեղությանի մոգարտացի արքես եւ գվարից։ Ոչ ոք է նման քեզ Աստված Տեր, եւ ոչ ոք է որպես գործս քո։ Ամենայն ազգս սորարեր, եկեսեն երկիր, բաքսեն առաջիքո, եւ փարավոր արասեն զանուն քո Հավիդյան։ Մեծ ես դու Տեր եւ առնես կանչելիս, եւ դու միայն ես Աստված։ Հրաշնորդյա ինձի ճանապարհիքում, եւ կնացիցի ճշմարտությանքում, եւ ուրախ եղեցի սիրտին, եկնչեր անվանեքում է։ Խոստովան եղեց ձեռքես Տեր Աստվածին, բոլորով սրտիմ իմ ով պարավոր արարից զանուն քո Ավիդյան։ Ես եղեմ Իբերայիմ ողորմություն քո Տեր, եւ փրկեցեր զանցնիմ իծ ժողոս մեկնոց։ Աստված անորեն քարյան Իբերայիմ, եւ ժողով կզորացան խնդրեցին զանցնիմ, եւ ոչ համարես ցենս քեզ Աստված առաջի յուրիած։ Այդ թու Տեր Աստված իմ, գտած ես եւ ողորմած, երկայնամիտ բազում ողորմ եւ ճշմարիտ, նայարիս եւ ողորմյայիս։ Տուր զորություն ծարայի քո, կեցո զորդի աղախնո քո եւ արարիս նշան բարության։ Էսեն ադելիքիմ եւ ամաչեսենց, ի թու Տեր օգնեցերինց եւ մխիթարես ցերզիս։ Բարկոր եւ որդու եւ օգուին Սրբո, այժմ եմ միշտ եւ Ավիդյանս Հավիդենից, ամեն։ Փառքես Աստված, փառքես աղաքս ամենայնի Տեր, փառքես։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչեսուք, ընկալ գեցո եւ ողորմյա։ Օրհնություն եւ փառք հոր եւ օրդվո եւ օգուին Սրբո, այժմ եմ միշտ եւ Ավիդյանս Հավիդենից, ամեն։ Ապրեցո ձեզ Տերի մարդոչարե, առնյանի վարև պրկի ազիս։ Ուրեցան զանույությունի սիրտս յուրյան, զորամենայն պատրաստեցանի պատերան։ Բարքոր եւ որդու եւ օգուին Սրբո, այժմ եմ միշտ եւ Ավիդյանս Հավիդենից, ամեն։ Ալելույա։ Oh.
Հասյակցի ժամ երեգոյիս ամենեքյան, համպարնալովը սերս մեր, պարավորեմ կս կեզ դեր ասված մեր, որ շնորեցեր մեզ զդիվս խաղաղության պանցուցանել, և հասանիլի ժամ երեգոյիս, արժանավորյաս մեզ դեր, սուրբ սրդիվ հրեշտագային երկով, կո ապանություն մադուցանել, դյարնասուծ ամենագալիտ, գեցո և ողորմյա, գեցո դեր և ողորմյա, ողորմյաց մեզ դեր ասված մեր ըստ մեծի ողորմությանքում, ասաստուք ամենեքյան միապանությամ, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա,
հասյալ կսիջամ երեգոյիս ամենեկյան անդադար բարավորեմ, ըսհայր և զորդի և սուրպոքի, այժմ և միշև ավիդյանս ավիդենից, ամեն։ Երեսի ողորմություն կոտերի վերամեր, որպես ուսացայիք ես։ Ընձացեք արտարքի դեր ու ոց վայելողնություն։ Ուղի եղիցին աղոտքիմ, որպես խունք առաջի կոտեր։ Համբարձում անձրացի մոտ, ադարակ երեգոյի։ Ասասուք ամենեկյան միապանությամբ դեր ողորմյա։ Դեր Վասն խաղաղության ամեն այն աշխարհի և հաստատության սրբո եկեղեցվո, ըս դեր աղաչեսու։ Օրմյա։ Վասն ամեն այն սուրբ և ուղափար եպիսկոպոսաց, ըս դեր աղաչեսու։ Վասն հայրաբեդին մերոդ դյարն, դյարն, կարեքնի սրպազնակույն գաթուղի գոսի գենաց և պրգության հոգվոն օրին, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Վասն վարդաբեդաց կահանայից սարգավակաց թբրաց և ամեն այն ուղթի մանգանց եկեղեցվո, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Վասն բարեբաշտ թագավորաց և ասվածասեր իշխանաց, զորավարաց և զորացնոցին, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Վասն զիդերն ամենագալ հնազան թեսուս է առաջին օծած, ամեն այն պատերազմունս թշնամյաց, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Հաղաքս հարց և եղբարձը մերոց, որքի քերության են և իչար ձարայության, ըս դեր աղաչեսու։ Ազատյա տեր ողորմյա։ Հաղաքս ճանապարհ հորդաց և նավորդաց, խաղաղությամբ հասանի լինա վահանքիստ ընդպարության, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Հաղաքս հիվանդաց և ամեն այն վշտացելոց փութաբես առողջության, ըս դեր աղաչեսու։ Դեր Հաղաքս բարեխառնության օդոց, անցրևած քաղցրության և բդղոց արադության, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Հաղաքս ուխտավորած և բդղափերից, ի սուրբ եկեղեցի Աստուծո, ըս դեր աղաչեսու։ Դեր Եվ աղաքս այնոցիկ, որք մատյալ կենիցերս անորինած վասնան վանն Քրիստոսի, ըս դեր աղաչեսուկ։ Ազատյա տեր և ողորմյա։ Հաղաքս հոգուց ընհանկուցելոց, որ ճշմարիտ և ուղիղ հավատովի Քրիստոս ննչեցին, ըս դեր աղաչեսու։ Դեր ողորմյա։ Հաղաքս փրկելոց մեզ դյարն Աստուծո, հերևել և հաներևույթ թշնամվույն, ըս դեր աղաչեսու։
Տեր ողոր միա։ Բարեխոս ունիմ Սուրբ Մարիամ Զասպազադինն, սպարավոր յալ եվորդյան մի Սուրբ Գույսն, Սուրբ Զովաննես Մգրդիչն, Սուրբ Ստեփանոս Նախավգայն, Սուրբ Սարակյասն եւ Զմարկարեսն, Զարի եւ Սաղթող Սուրբ Գայսն, եւ Մեծ Խոստումարովն Քրիստոսի, ըս հայրաբեդը մեր, ըս Սուրբ Գրիգոր Լուսավորիչն, Հայաստանի այծս աշխարհի։ Հիշեցիք եւ զամենայն Սուրբս եւ Նոքոք, ըս դեր աղաչեսուք։ Հիշյատ եւ ողորմյա։ Զերեգս մերցյալ եւ զարաչագա գիշերս խաղաղության պանցուցանել հավատով, իդյարնե խնդրեսուք։ Ըս հրեշտակ խաղաղության բահաբան անցած մերոց, իդյարնե խնդրեսուք։ Տեր ողորմյա։ Ըս կավություն եւ ըս թողություն հանցանած մերոց, իդյարնե խնդրեսուք։ Տեր ողորմյա։ Ըս սրբոխաչին մեծ եւ գարող զորությունն հոգնություն անցած մերոց, իդյարնե խնդրեսուք։ Տեր ողորմյա։ Եվ եւս միապան վասն ճշմարիտ եւ Սուրբ Հավատույս մերոց, դեր աղաչեսուք։ Տեր ողորմյա։ Զանցինս մեր եւս միմյանս դյառնասուց ամենագալիտ հանցնարասու։ Քեզ դյառն ընդհանց եղիցու։ Ողորմյաց մեզ դեր Աստված մերս մեծի ողորմությանքում, ասասուք ամենեքյան միապանությամ։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Տեր Աստված մեր, լուր ձայնից մերոց, ընկալ զաղաչանս մեր, համբարձումն ձերած մերոց եւ զբանս աղոթից։ Սրբելով Զոհեկոյի պատարակս մեր, իհոտ անուշից, իհաճույս քեզ պատրաստել։ Հավելի մեզ, Տեր ամենակար, ըս հավատ, ըս հույս, ըս սեր եւ ամենայն գործս արաքինության, որպեսի ըստ կամաց քո բարեսիրած, միշտ կրոնավորյալ բարեպաշտությամբ, ի տվե եւ ի գիշերի, արժանավոր եղիցուք, հաղագս անցանց մերոց բրկության, եւ վասն հոգևոր կենացդ աղաչելս կես, Տեր, Եվ գտանել իքեն ըս շնորհս եւ զողորմություն, եւ գոհանալով փառավորես սուք, ըս հայր եւ զորթի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից ամեն խաղաղություն ամենեցուն։ Եվ ընդհոգ խույտքում Աստուծո երկիր բակես սուք։ Առաջի քոտեր։ Տեր Աստված մեր, քեզ երկիր բականելով, Գոհանամ կսկեն հաղագս խաղաղությամբ անցուցանելով ի մեջ զերկարություն տվնջանս։ Տուր մեզ, Տեր, աղաչեմ կսկեզ, զերեկս եւ զարաչկա գիշերս առանց մեղած եւ առանց գայթակության անցուցանել։ Հաստատուն գալ եւ մնալ ի հավատ, ի հույս, ի սեր եւ ի պատվիրանապահության քո։ Խնդրելով ըս խաղաղություն ամենայն աշխարհի եւ եկեղեցվոք ում սրբո հաստատություն եւ անձանց մերոցս փրկություն, որպեսի ընդունելով իքեն ցայցվածս մեր եւ ըս մեծ վայրչական փարաբանություն միշտ ի բարձունս արակեսցուք ամենազոր տերությանդ, Քրիստոս Աստված մեր, այժմ
եւ միշտ եւ հավիտենից հավիտյանս ամեն Zachos med
Փրկելս մեզ ի փորձութենե եւ ամենայն վտանգից մերոց։ Եվ եւս խաղաղությանս դեր աղաչեսուք, վասն լսելի լինելո դյառնասուձոց այն աղաչանած մերոց, բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնին, եւ իչանելո ի վեր ամեր ողորմության եւ քթության դյառնասուձո, ամենագալ դեր Աստված մեր գեցո եւ ողորմյա։ Գեցո դեր եւ ողորմյա, օրհնություն եւ փառք, հոր եւ օրհնվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Ամբարձիզդ սիմիլերից ուստի եկեցե ինձ օգնություն։ Օգնություն ինձ իդյանը եկեցե, որ արար սերգինս եւ եկիր։ Հայր կտած, արեխնամող արարիչ ամենայն արարածոց, ընգալ զաղաչանս սարայից կոզի ժամ երեգոյիս, որ արարզ ես Արամենեսյան բարքևով պրարությանքո։ Բողոր միադ էր ամենայն աշխարի և մաստավորապար հայոց աշխարի և եկեղեցվոքում սրպո, իվանդած, վշտացելոց, ճանապարհորդած, նավորդած, օդոնավորդած, խոստովանողած, աբաշխարողած և օգնոց ընանկուսերոց։ Ձիտու դեր ամենագալ, քիդես ըզբեդս մեր և ըզգարիս արավել կանզոր խնդրենք և իմանանք, և քեզ ընդֆորդվո և ամենասրբո հովույթ, վայելե փառք, իշխանություն և բադիվ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Աստորնեցեք ամենայն ծառայք դիառնս Տեր, ոգայքի տուն դիառն եւ իգավիթս Աստուծո մերո։ Ի գիշերի համբարձեք սերս Տեր, ի սրբություն եւ օրհնեցեք Տեր։ Բարք օր եւ օրհնվո եւ օգնույն սրբո։ Այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Հակավոր խաղաղության, օգնական և փրկիչ անձանց մերոց, Քրիստոս Աստված մեր,
Արսպյալ պայա ժողովուրդս քո ընդովանյա սուրբ եւ պատվական խաչիվդ քո ի խաղաղության։ Հրկե ամենուս, հերևելի եւ աներևույթը շնամբույն, արժանավորյա գողությամբ հարավորելս կեզ ընդոր եւ ընդսուրբ հոգույն, այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր ողորմած, Հայր երկնավոր, Աստված ճշմարիտ, ազգդ եւ ժողովուրդդ Հայոց աղերսում է քեզ, եղիր ուղեցույց եւ առաջնորդ քո զավակներիդ, եկեղեցուդ եւ ազգիդ, դու որ քո որդին առաքեցիր ի խնդիր մոլորված ոչխարի, օգնիր մեզ լինելու միածին որդուդ մեզ խոստացած խաղաղության արարողներ։ Այո, խաղաղություն ինչպես Հայաստան եւ Արցախ աշխարհի, բայց նաեւ համայն մարդկության։ Տեր Աստված, աղաչում ենք քեզ, դարձրու մեզ բոլորիս քո խաղաղության արարողներ, որպիսի քո սերը մենք տանենք այնտեղ, ուր կա ատելություն, եւ կարողանանք ներել նրանց, ովքեր չարություն են գործել մեր նկատմամբ։ Օգնիր մեզ, որպիսի միությունը, միասնականությունը տանենք այնտեղ, որտեղ կան հնամաձայնություններ կամ հասկացողություններ։ Տեր Աստված, թող քո ճշմարտությունը լինի այնտեղ, ուրտեղ կան սխալներ։ Թող որդու հավատքը, որի ժառանգորդներն ենք մենք, կարողանանք սերմանել այնտեղ, ուրտեղ կան կասկածանք վերապահություններ։ Տեր Աստված, թող քո հույսը կարողանանք տանել այնտեղ, ուրտեղ կան հուսահատվածներ եւ հուսահատություններ։ Թող քո սիրո լույսը կարողանանք վառել այնտեղ, ուրտեղ տիրում է հոգու, մտքի եւ գիտակցական խավար։ Տեր Աստված, թող քո ուրախությունը կարողանանք տանել այնտեղ, ուրտեղ վիշտ կա տխրություն եւ հուսախապություն։ Տուր մեզ ուժ եւ կարողություն, որպիսի մխիթարվելուց առաջ մենք որպես քո զավակներ կարողանանք մխիթարել տխուր սրտերը, մեզ հասկանալուց առաջ կարողանանք լսել եւ հասկանալ մյուսներին, սիրվելուց առաջ կարողանանք սիրել բոլորին, քանի որ մենք գիտակցում ենք, որ տրվելով է, նվիրվելով է, որ մենք ստանում ենք քեզնից խոստացած հարստությունը։ Մենք մեր անձը, ազնասիրությունը եւ եսասիրությունը թողնելով է, որ կարող են գտնել մեր իսկական անձը եւ մեր էությունը։ Տուր մեզ ուժ եւ կարողություն, որպիսի կարողանանք ներողամտություն անել այնտեղ եւ կարողանալ ներել նրանց, ովքեր հանցանքներ են գործել մեր նկատմամբ, քանի որ հավատում ենք, վստահում ենք օրհնության եւ ուժին, Տեր Աստված, հարություն տուր բոլոր այն զովածներին եւ մեռածներին, ինչպես որ դու հարություն տվեցիր քո խաչի վրա բարձրացած միածին որդուն։ Տեր Աստված, հարության լույսը թող լինի միշտ օգնական պահապան եւ ուղեկից քո վիրավոր ժողովրդին, ազգին, բայց նաեւ մեզ, եկեղեցու ծառաներ եւ սպասավորներ, որ այսօր միացած մեր ազգին ամենուր, մեր աղերսն ենք բարձրացնում քեզ, Տեր Աստված, լսիր մեր աղոթքները, վստահում ենք քեզ, քո սիրո խաղաղության
եւ անսահման հայրական հոգացության այսօր վաղը եւ միշտ ամեն ամեն Ուրտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր օրերքինս ես սուրբ եղեցի անուն քո Եգեսե արքայություն քո եղեցին կամքո որպես երկինս եւ երկրի սած մեր անաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիսվեր որպես եւ մենք թողուք մերոց զբարդաբանած եւ մի դանիրս մեզ իպորձություն այլ բրգյա ըզ մեզ չարեն զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն որդնյալք Եղերուկի շնորհասուրբ Պողպուին մնայք խաղաղությամբ եւ Տեր Հիսուս Եղեցիան ցեզ ընդ ամենեսյանդ ամեն Երեգոյան աս ժամի վերջավորության կուզենք մեր քնադանք հայտնել մեր հոգևոր այրերուն Բելգիկայեն այրզադիկին Իտալիայեն այրդիրայրին Իտալիայեն հայրբսակին, Իսպանիայեն հայրշնորքին, Հայրաթոր Սուպեջ միազդեն հայրվաճեին, Բելգիկայեն հայրմղակյային, Հոլանդայեն դեր խաչադուրին, դեր դարոնին և դեր մաշտոցին։ Թող դերը որդե ձեր բոլորը մեր համայն ժողովուրդը։ Ամեն։